Խոժա տզեց, ոնց որ թե առավոտը բացվավ, ու հա, առավոտը բացվել է։ Բարև, բարի գլուստ, իմ նոր վիդեոս նկարում ենք մեր Իմ գյուղը սերիա 52 ու ժողովուրդս դնում ենք լայքերը, անպայման բաժանորդագրվում ենք ալիքին, որ շուտ հասնենք մենք 1000 բաժանորդի, իսկ մենք, նու, անցնենք մեր վիդեոյին, վերցնենք մեր մատիգն, կարելի է էսի գցել ստե, որովհետև պետք չի, որ մնա մոտներս, պրինցիպի, ու եթում ենք մեր գործերին, ագառուտա բանա, ջոգեցիր էլի։ Օ, գյուղացիներ, բարևներ, ո՞նց եք։ Բարև, բարև, դու ո՞նց ես։ Նորմալ եմ, էս, փոխվել եք, հա, բայց ինչի համար եք փոխվել։ Մոռացել ես։ Չէ, ինչի մասին պետք ա, ինչ պետք ա հիշեի, ժողովուրդ, մոռացել եմ։ Ա, լավ, պարզ ա, մոռացել ես։ Հռոմեացիները, իրանց թոռը։ Ախ, հա, հիշամ։ Լավ, այն որ գյուղապետը գժվել էր այդ պահն ա։ Լավ, բերեք հավաքենք, հետո էլ գնենք գյուղապետին, ոնց ասեմ, տեսության, հա, տենց, այնտեղ տենանք ոնց ա, ինչ ան ու вообще։ Տիգրան Մեծի թոռն ա, հա։ Ես լիշտո չգիտեի։ Գրի կոմենտներում, դու հեչ մտածել էիր, որ մեր գյուղապետը կարար լիներ Տիգրան Մեծի թոռը։ Ես ասել էի իր վիդեոների մեջ, որ ինքը թագավորի թոռը, բայց որ Տիգրան Մեծի թոռն ա եղել, այ էդ դաժե մտքովս չէր անցել այն որ խոսքի։ Օ, բա։ Հենց։ Էս էլ սենց ցանենք։ Էս քեզ սենց։ Աշկիս էս հավաքեմ, ցանեմ, հետո գյուղապետին տենալու։ Այսօր Ֆիվդոնինն է պետք ա հավաքեմ։ Էն փիղը բնականաբար գնացել ա չգիտեմ ուր։ Как раз գյուղապետից կիմանանք։ Լավ, բերեք, եթանք տենենք գյուղապետը ոնց ա։ Տուկ, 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 գյուղապետ, ես եմ։ Բարև, գյուղապետ։ Բարև, բարև։ Ինչ կա, ոնց ես, էն օրվանից դզվեցիր։ Դե, դե այդքան չէ, էլի։ Հասկացա։ Էլի մտածում ես այդ բանի մասին, որ պետք ա յանի պատերազմ լինի։ Էդի կարա լինի։ Ես միշտ էլ վախեցել եմ նրանցից։ Ես իմ պապու պես վստահ չեմ, որ կարամ լինեմ։ Այսինքն դու ուզում ես ասես, որ վստահ չես, որ կարաս պապուդ պես լինես։ Դե հա, Տիգրան Մեծը ինքը շատ հզոր էր։ Հերս էլ իրա կյանքի գնով փրկեց էս թագը, թուրը, շորերը։ Բայց դե, ես պետք է այդ ամեն ինչը բարձր պահեմ։ Իրանց պատիվը պտի գենդով չտանք։ Նենց որ հենց նրանք գան, պետք է նրանց սպանենք։ Հա, հասկացա, բայց ես այդքան ուժեղ զենքեր չունեմ։ Դե, մի հատ բան կա, որ ոնց ասեմ, է, շուտվանից առել էի, պահել էի, որ տայի էս պատերազմների համար, ես շուտվանից գիտեի էլի, որ սենց բան ա լինելու։ Այսինքն դու շուտվանից գիտեիր, որ կարող է սենց բան սկսվի, որ հռոմեացիների թոռները գան։ Հա, ես շուտվանից գիտեի։ Ու նրա համար եմ սենց զենքեր եմ հավաքել։ Ինչ զենքեր ա որ։ Ագարոնները վերջացրու, արի կտամ կտանես։ Ես պետք ա տանեմ։ Այո, դու կլինես իմ զորքի գլխավորը, իսկ ես կլինեմ զորքի առաջնորդը։ Հասկացա, դզեց։ Գյուղապետը փաստորեն առել ա զենքեր։ Այո, զենքերով ենք կռվելու, այ ոչ թե թրերով։ Այ էս ոնց որ թե արդեն պրինցիպի ուրախացնում ա, բայց հենց զենքերը վերցրեցի, գոնե մի հատով պետք ա կրակեմ։ Ալավից զենք պետք ա լինի, խաղալիք էլի, չեմ հավատում, որ իսկական կարա լինի։ Հենց։ Այ սենց։ Օ, դզեց, ցանեցինք։ Օպա։ Ա, մեկ էլ ժողովուրդ, մոռացա ձեզ ասել։ Ոնց ասեմ, է, հենց 1000 follow-ին, չէ, կներեք, 900 follow-ին դուրս է գալու նոր ժանրի տեսակի, սենց, ոնց ասեմ, սերիաներով մի հատ բան, որը որ նմանա, բերեք չասեմ, որ անակնկալ լինի, իսկ դուք շուտ հասնեք 900 follow-ին, նայ, կարայի ասեի 1000, բայց կասեմ 900, որովհետև այդ ֆիլմը, նո, ֆիլմի պես բան է, էլի, ոնց է գյուղը, ամեն օր մի սերիա, սենց տարբեր սերիաներ, կարճ ջոկեցիկ։ Հա, ինչ էի ասում։ В общем, տենց ենք անում, հավաքում եք 900 follow, իսկ մենք բան ենք անում այդ, այ երա, էս 200-ն ենք հավաքում։ Вот так вот։ Հավաքեք 900 follow, կիմանաք ինչ կայֆոտ բան ենք նկարելու։ Լինելու է շատով, այսինքն լիքը մարդ ա լինելու։ Ну, ավելի ճիշտ ձեզ սենց ասեմ։ Լիքը մարդիկ են խաղալու այդ ֆիլմը պես բանի մեջ։ Կարոջ, բերեք էս վեշե դնենք ու եթանք տենենք ինչ ա ստացվում։ Օրինակ ինչ զենքեր առել եմ, աս ինչ խոսքի տեսակի զենք պետք է առած լինի, որ մենք կարողանանք դրանով կռվենք։ Լավ, բերեք եթանք։ Խոբե։ Գյուղացիներ, դուք պատրաստ եք, չէ՞։ Ես ամեն ինչի պատրաստ եմ, հələ թող տես ոնց եմ ես տապոռը չեքում մեջքին։ Մալադեց, ապրես։ Լավ ա, որ գյուղացիները սենց լավ մարտական են տրամադրված։ Գյուղապետ, եկել եմ։ Ո՞ւր ա այդ վեշերը։ Հələ էս բոշկե բացի սև գույնի յաշիկ ա, վերքա գնա ուրիշ տեղ կբացես։ Ուրիշ տեղ չեմ կարա գյուղի մեջ բացեմ։ Դե չէ, էլի, որ ասում եմ չէ, ուրեմն չէ։ Իսկ որ բացեմ, կարամ մի զենքով կրակեմ։ Անես որ ոչ մեկի վնաս չտաս։ Լավ։ Էս այդ սև յաշիկը։ Շնորհակալ ենք, սենսեյ։ Օպա, всё, եթանք։ Հե, հե, դուք էլ եք կրակելու, բայց պետք չի, որ հիմա իմանաք։ Հեսա չէ։ Մարդ չի նայում։ Խոբե։ Արա, հայերիս ինչ զենքեր ա։ Դզեց։ Որ մեկով կրակենք, որ սպասի սնայպերը վերցնեմ։ Հələ սպասի։ Ինչ ուժեղ պրիցել ունի։ Սպասի։ Դնենք տեղը այս սնայպերը, վերցնենք այս հրացանը։ Ու էսի կլինի իմ հրացանը, դե մոտս կպահեմ անընդհատ, ու այսենց էս պատրոնները։ Էս ի՞նչ ա։ Էս ի՞նչ ա, հայեր։ Հա, հասկացա ինչ ա։ Էսի, որ դնում ես գլխիդ, տեսողությունդ լավանում ա։ Գիշերային տեսողություն ա, էլի։ Դե գյուղապետը, էս այդքան հարցնենք, որ էս պիստոլետը ինձ վերցնեմ հենց տենց։ Ну, հուսով եմ փող չի ուզի։ Գնանք, գնանք։ Դե ինձ պետք ա գալու էլի զենք գյուղում։ Միանշանակ։ Գյուղապետ, լսիլը, իսկ կլինի էն փոքր պիստոլետը իրա պատրոններով ինձ լինի։ Ինչի համար։ Դե նայ, ես էդ պատերազմի գլխավորն եմ, չէ՞։ Դե հա։ Ну, էդ բանը, զենքը ինձ լինի, սենց որպես պարգևավճար բան, էլի։ Լավ, թող քեզ լինի, համոզիր, էլի։ Ապրես շատ։ Ուրը դզեց, հայեր, նայեք, ինչ զենք ունենք։ Օպա։ Արա, էդ ի՞նչ էր։ Ա, լավ, դուք էլ եք մասնակցում, նայեք։ Նայեք, նայում եք, դե նայեք հələ։ Արա, էս ի՞նչ վեշեր ա, արա, հորս արև։ Բա տենում եք։ Ո՞րնուց։ Գյուղապետն ա տվել էս զենքն էլ իրա պատրոններով, ասեց վեկալ քեզի որպես առաջնորդ։ Նենց որ ես եմ ձեր առաջնորդը, նայեք ինչ ենք անում։ Հիմա ես կտանեմ ես իմ տուն, դե որովհետև զենք ա, պետք չի որ դուք Սենց ասած, շատ բան ունեք էլի, ջոգեցիր արդեն։ Խոբը։ Իսկ էս զենքերի հետ պետք է զգուշ վարվել, նենց որ ով ստեյց զենքից կրակել գիտի։ Դե, մեր գյուղով չեն սովորացրել։ Այ, ես սովորել եմ, նենց որ դուք տեղ մնացեք, կառչի։ Նայեք, в общем, դուք կկռվեք էս տապորներով։ Օքեյ ա, չէ՞։ Արա դե ավելի լավ։ Հա, մեկ-մեկ էլ ովքեր որ զենք կարան օգտագործեն կտանք։ Կարճ հայրս մի պտի հետենք, մի հատ նայեք։ Նայեք, էսի։ Էսի։ Իրականում ինքը ժիծել չի։ Նայեք, ինքը Խակերին հիշում եք, որ եկավ Ֆիվդոնի տունը տրաքացր, էս իրը կլոններից է։ Նայեք, ոնց կարա տես լինի, եթե գյուղապետը իրա տունն է, նայեք, հենը, գյուղապետը իրա տանն է, բայց այստեղ գյուղապետը կանգնած է։ Էս իրը կլոններից է։ Վայ, բարև ձեզ։ Բարև։ Դու ո՞վ ես։ Ես գյուղապետն եմ, ես լավ մարդ եմ։ Զգում եք, չէ՞, խոսալուց։ Էլ ի՞նչ ես անում։ Ոչ մի բան։ Նայեք, ժողովուրդ, այսպես նայեք։ Այսենց են անում, նայեք։ Նայեք, նայեք, այսենց, այսենց, այսենց։ Դե գնա։ Լավ, հայրս ելնենք, եթանք միամիտ մարդ չկա տենա, որ մենք զենք ունենք։ Պրինցիպի մեզի գցի քացուտակ։ Այ, գնենք մեր տուն, մեր զենքերը ապահով տեղ դնենք, նայ ասեմ որ դե ենք դնում։ Նայ, մերս տեղ էլի գիտես դու։ Ախպեր ջան, նայ, էս փողերս դե թող մնա, էս իմ զենքը ստե, դե իմ զենքը թող ստեղ մեջտեղում մնա։ Սենց էս էլ զենքերով տուփը ստե։ Պրինցիպի քանի բացել, բացել ենք, էն փողերն է գցենք մեջը։ Էս։ Պետք չի, որ մեր փողերի մասին բոլորը իմանան։ Всё։ Խոբը, խոբը։ Էս կերկան ենք դնում ստեղ, խոբը։ Կարճ այրս դնում ենք լայքերը, բաժանորդագրվում ենք ալիքին, որ շուտ հասնենք 900 ֆոլովի, որ շուտ դուս գա նոր ռուբրիկայի պես նոր բան, որ մենք նկարենք ու դու նայես ու ուրախանաս։ Կարճ կհանդիպենք մյուս վիդեոներում։